Դե ժողովուրդ ջան, մենք Վատիկանում ենք, աշխարհի ամենամեծ եկեղեցին, Հռոմի Պապի նստավայրը, իհարկե մենք ներս ենք մտնելու, լինելու ենք Սիքստինյան կապելայում, թանգարանում, բայց հլստեղ նայեք Վատիկանը, տեսախցիկը թեքեմ, սեփական աշկերով նայեք։ Այո, էլուր եթե ոչ Վատիկան, Miracle Tour and Travel-ի կողմից կազմակերպված Սպոյի հետ Իտալիա խմբային տուրը աշխարհի ամենասուրբ վայրերից մեկում է Վատիկանում։ Ժողովուրդ ջան, սիրելի հայեր ջան, մենք մեր խմբային տուրով Իտալիա ճիշտ է մի մասն է մեր խմբի սպային գտնվում, հենց հիմա Վատիկանում ենք, սա Վատիկանի պատերն են դուք տեսնում եք, եւ ուզում ենք մենք մեր հայերով, հայրմերը ասենք այստեղ Հռոմի Պապի նստավայրում Վատիկանում մեր բոլոր հայերի անունից Օրհնյալ մեր Տեր Հիսուս Քրիստոս անունով Հայր մեր, որ երգիս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսի արքայություն քո, Եղիցի կամ քո, որպես հերկինս եւ հերկրի, զասկ մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեկ, որպես եւ մենք թողունք մերոս պարտապանած եւ մի տանից մեզի փորձություն, այլ փրկած մեզի չարե, զիքո է արքայություն եւ զորություն եւ փառք հավիտենս ամեն։ Ու հիմա տեսեք ժողովուրդ, Վատիկանում, Վատիկանի ամենագլխավոր մասերից մեկում դրված է մեր առաջին կաթողիկոսի արձանը Գրիգոր Լուսավորիչ Վատիկանում Իրոք շատ հպարտանալու եւ շատ զգացմունքային է այս ամենը, երբ քո եկեղեցու առաջին կաթողիկոսի արձանը գտնվում է Վատիկանում, ներս ենք մտնում Վատիկանում գտնվող Հռոմի Պապերի գերեզմանոց, հատուկ մի վայր, որտեղ թաղված են բոլոր Հռոմի Պապերը, պահը ճիշտ է, շատ զգացմունքային է, բայց սա մի այլ հետաքրքրություն է, մի պա պատկերացրեք բոլոր Հռոմի Պապերի գերեզմանոցը։ Ուրեմն տեսեք ժողովուրդ, Հիսուս Քրիստոսի աշակերտը Պետրոսի, ով եւ եղել է առաջին Հռոմի Պապը, թաղված է հենց այստեղ Վատիկանի շենքի կառույցի տակ գտնվող այս մասում։ Այո, սա հենց այն Պետրոսի գերեզմանն է, ում Հիսուս Քրիստոսը ասեց. «Մինչև լուսաբաց ինձ 3 անգամ պետք է ուրանաս»։ Շարժվում ենք հատուկ խորշով առաջ, ամբողջ խումբը ինձ հետ է եւ հայտնվում ենք Վատիկանի գլխավոր դահլիճում, որտեղ Հռոմի Պապը անցկացնում է իր պատարակը կարդինալների եւ հավատացյալների հետ։ Վատիկանում եւս մեկ վայր, հենց հիմա մենք կմտնենք խմբով, սա այն սուրբ դռներն է, որ 25 տարի մեկ է բացվում եւ այս տարի հենց այդ 25-րդ տարին էր երջանկահիշատակ Հռոմի Պապը, ով մահացավ այս տարի, հենց ինքը բացեց դռները եւ այս պահին բաց են դեռ Վատիկանում այս դռները ու մենք հենց հիմա այդ դռներով ներս կմտնենք, նայեք։ Պարզապես պետքա լինել այստեղ ու այս ամեն ինչը սեփական մաշկի վրա զգալ, հələ տեսեք ներսին ինչ է կատարվում, պատկերացնեք, սուրբ դռներից հենց հիմա մտնում եմ ես ներս, Աստված ջան, հəլստեղ նայեք ժողովուրդ, всё, մենք ներսում ենք, ու այս են հատվածնա, որտեղ այդքան խոսվում էր, որ 25 տարի առաջ են, 25 տարին մեկ է բացվում, այ հենց այս հաստվածը Վատիկանում, ու հենց աջ կողմում դրված է Միքելանջելոյի Քրիստոսի ողբը քանդակը, որը համարվում է համաշխարհային գլուխգործոցներից մեկը։ Շարժվում ենք առաջ եւ մուտք գործում Վատիկանի թանգարան, որտեղից էլ կգնանք Սիքստինյան կապելլա։
Ահա եւ մենք ամբողջ խմբով մուտք ենք գործում Վատիկանի թանգարան։ Ժողովուրդ, Վատիկանի թանգարանը աշխարհի ամենայուրահատուկ թանգարաններից է։ Այստեղ են պահվում հին հռոմեական իմպերատորների, կեսարների, թագուհիների, սենատորների, ինչպես նաև հռոմեական կայսրության կողմից գրավված տարբեր երկրների արքաների, թագուհիների, արձաններ, կիսանդրիներ, հանածոներ, թագավորական պալատական իրեր, որոնք օրիգինալներ են։ Սա խենթանալու վայր է, հայտնվել է պատմական էջերում, պատմության ամենահայտնի մարդկանց, իրենց ժամանակահատվածում ստեղծված արձանների հենց կողքին։ Հուլիոս Կեսարից մինչև Կլեոպատրա, Աքիլեսից մինչև Հեկտոր, Զևսից Ապոլոն, Ներոնից Լուկուլոս և էլի ու էլի հազարավոր աներևակայելի և շշմելու արձաններ։ Դե ինչ մենք արդեն Սիքստինյան կապելայում ենք։ Սիքստինյան կապելլա, Միքելանջելոյի որմնանկարների շարքը, սա ժողովուրդ երբևէ մարդու կողմից ստեղծված ամենաանհավանական հրաշալիքներից է։ Պատկերացնում եք, այս ամբողջը նկարել է, կերտել է հենց ինքը Միքելանջելոն, ու պատկերացրեք, այստեղ նկարագրված է Ադամի ու Եվայից մինչև Քրիստոս եւ Քրիստոսի հրաշալիքներ, ամբողջ աստվածաշնչյան պատմությունը։ Իսկ Սիքստինյան կապելլայի ուղիղ հարևանությամբ գտնվում է հայկական խաչքարը։ Ահա հենց այսպիսին էր 5-րդ օրը դեպի Իտալիա խմբային տուրի մասնակիցների համար։